Լոռու մարզի տուրիստական ամենաակտիվ հատվածում գտնվող Դսևանք հանգստի գոտին առաջարկում է հարմարավետ տաղավարներ, որտեղ կարող եք նշել ձեր ընտանեկան, ընկերական և կոլեկտիվ միջոցառումներն ու առիթները, բաղկացած մինչև 40 անձից։ Տաղավարներից յուրաքանչյուրն ունի իր անհատական մանղալն ու սառնորակ աղբյուրը, իսկ լիարժեք հանգիստը կատարյալ կդարձնեն տարածքում հոսող զուլալ գետակն ու բնության աննկարագրելի տեսարանները։ Հանգստի գոտին առաջարկում է նաև ապահով ու անվտանգ ընդարձակ տեսահսկվող ավտոկայանատեղի, որտեղ իրենց մեքենաները կարող են կայանել ինչպես հյուրերը, այնպես էլ մարզ այցելած տուրիստական ավտոբուսները։ Ձեր ավտոմեքենան հանգիստ կարող եք թողնել ապահով ու տեսահսկվող ավտոկայանատեղիում։ Վայելեք ձեր հանգիստը Դսևանք հանգստյան գոտում, Լոռվա սրտում աննկարագրելի բնության գրկում։ Դսևանք հանգստյան գոտին գտնվում է պատմական Հաղպատավանքի, Զառնի-Պառնիի և Կայան բերդի խաչմերուկում։ Կտրվեք քաղաքի թոհուբոհից և այցելեք Դսևանք հանգստի գոտի, վայելելու բնության շունչն ու Լոռվա հիասքանչ տեսարանները։